Չզեկուցվող հարցերի պատետը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ դրա ընդունմանը, դեմ չունենք, պատետը ընդունված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը։ Կառավարությունն այսօր լրել է այն համաձայնություն տվեց հայ-ադրբեջանական սահմանազատման հանձնաժողովների կանոնակարգը վավերացնելու նախաձեռնությանը։ Օրենքի նախագիծը կառավարության չզեկուցվող հարցերի շարքում էր։ Կրթության, ճանապարհաշինության ու այլ հարցերի շուրջ ավելի քան մեկ ժամանոց քննարկումից հետո միայն վարչապետ Փաշինյանը որոշեց պարզաբանել, ինչու չքննարկեցին հայ-ադրբեջանական սահմանազատման սկզբունքներն ամրագրող նախագիծը։ Մենք պատեհ չհամարեցինք սահմանադրական դատարանի ուղարկելուց առաջ կառավարությունը նիստում ընդլայնված քննարկում անել այս հարցով, քաղաքական և բովանդակային ավելի մանրամասն քննարկումներ սահմանադրական դատարանի դրական դիրքորոշման դեպքում տեղի կունենան ազգային ժողովում, իսկ բացասական դիրքորոշման դեպքում արդեն դա լրիվ ուրիշ պատմություն է։ Այսօրվա որոշումից հետո արդեն գործադիրը կդիմի սահմանադրական դատարան, պարզելու արդյոք կանոնակարգում ամրագրված պարտավորությունները համապատասխանում են մայր օրենքին։ Այդ քննարկումներում սահմանադրական դատարանում կառավարության ներկայացուցիչը փոխվարչապետ սահմանազատման հայկական հանձնաժողովի նախագահ Մհեր Գրիգորյանը կլինի։ Սահմանադրական դատարանի դրական որոշման դեպքում փաստաթուղթը կառավարությունը կուղարկի ազգային ժողով վավերացման։ Կանոնակարգը օգոստոսի 30-ին սահմանված ժամկետից 2 ամիս ուշ ստորագրվեց։ Տեքստը հրապարակվեց դրանից միայն 2 օր հետո։ Այդ ժամանակ գործադիրը բացատրում էր, թե բովանդակության գաղտնազերծման ուշացումը կապված է նաև Ադրբեջանի հետ գործընթացը հնարավորինս սինխրոնացնելու անհրաժեշտության հետ։ Մինչ Հայաստանը փաստացի սկսել է կանոնակարգի միջպետական վավերացման գործընթացը, Բաքուն ըստ ազատության ադրբեջանական ծառայության մինչ այս պահը փաստաթուղթը չի հրապարակել։ Միայն հաստատել են, որ նման փաստաթուղթ կա առանց հավելյալ մանրամասների։ Նախորդ դեպքերում հանդիպում պայմանավորվածությունների մասին կողմերը միաժամանակ էին հաղորդում։ Փոխվարչապետ սահմանազատման հայկական հանձնաժողովը ղեկավարող Մհեր Գրիգորյանի գրասենյակից հետաքրքրվեցինք։ Եղել է միաժամանակյա հրապարակման պայմանավորվածություն, արդյոք դա խախտվել է և ինչու։ Հարցին բանավոր չպատասխանեցին, հորդորեցին գրավոր դիմել։ Ամենայն դեպս Երևանը պայմանավորվածության խախտումից դեռ չի խոսել։ Եկեք կենտրոնանանք աշխատանքի վրա, ոչ թե աշխատանքի ընթացքում առաջացած պրոբլեմների վրա։ Ազգային ժողովի իշխանական խմբակցության պատգամավոր Արման Եղոյանի կոչն է ի պատասխան հարցի, մտահոգիչ չէ, որ Բաքուն Երևանի օրինակով չի հրապարակել կանոնակարգը։ Դե ինչու մի բան տեղի ունեցել, չէ՞ որ երկու կողմերը համաձայնվել են հրապարակեն, հիմա Բաքուն չի հրապարակում։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանը չի բացառում, որ Բաքուն ձգձգի հաստատման գործընթացը, իսկ սահմանազատումն առանց փաստաթղթի շարունակի։ Քաղաքացիական պայմանագրից Արման Եղոյանը չբացառեց նման սցենարը, չնայած երկու երկրները ապրիլի 19-ին իրենց ստորագրություններն այլ ձևակերպման տակ են դրել, որ սահմանի բոլոր մնացած հատվածների սահմանազատման գործընթացը անկլավեք կլավները ներառյալ, պետք է շարունակվի կանոնակարգի հաստատումից հետո։ Հայաստանի իշխանությունները առանց որևէ իրավական հիմքի, առանց օրենքի, այսինքն ապօրինաբար Ադրբեջանին մեր ինքնիշխան իրավազրության ներքո գտնվող տարածքներ են հանձնել 2020 թվականին Շուռնուխում և 24 թվականին Կիրանցի հատվածում, այնպես որ Ադրբեջանը կարող է չվավերացնի և առանց այդ թղթի էլի շարունակաբար Հայաստանից զիջումներ կորզի, Նիկոլ Փաշինյանը կարող է գնա ինչ-որ տարածք, փակհանդիպում անի, ասի, եթե չտանք, կռիվ կլինի։ Գետնի վրա կարամ ինչ-որ հատվածում էլ շարունակվի, բայց ամբողջական որպես փաթեթ, իհարկե ճիշտ կլինի, որ հրապարակվի, հաստատվի, նոր արդեն ըստ դրա շարունակվի։ Իշխանությունը հակասական հայտարարություններ է անում նաև Ալմաթայի հռչակագրի մասին պայմանավորվածությունների վերաբերյալ։ Երեք ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանդանյանը պնդում էր, Ալմաթայի հռչակագրի դրույթը խաղաղության պայմանագրում ամրագրելու շուրջ համաձայնությունը կայացել է։ Այսօր նրա կուսակից Արման Եղոյանը հակառակը, որ Բաքուն խուսափում է այդ հռչակագրին հղումից։ Ենթադրում եմ, որ Ադրբեջանը չի ցանկանում որևէ սահման ֆիքսել, իսկ մենք ցանկանում ենք սովետակրմության ժամանակ փլուզման պահին եղած սահմանները ֆիքսել։ Հայ-ադրբեջանական սահմանազատման անցած շաբաթ ստորագրված կանոնակարգում նշվում է, որ հանձնաժողովները որպես սկզբունք կհիմնվեն Ալմաթայի հռչակագրի վրա, բայց նաև ձևակերպում կա, որ եթե խաղաղության համաձայնագրում այլ սկզբունք ամրագրվի, այն կարող է գերակա լինել Ալմաթայի համեմատ։